Եթե ունեցել եք ավտովթար, ապա ձեր մեքենայի վերանորոգումը վստահեք My Collision Center-ին։ Եթե ունեցել եք ավտովթար, ապա դիմեք My Collision Center ընկերություն զանգահարելով հետևյալ հեռախոսահամարին։ Ընկերության մասնագետները շտապ կմոտենան ձեզ և հաշված օրերի ընթացքում կվերանորոգեն ձեր մեքենան։ My Collision Center-ը ունի հատուկ առաջարկներ Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզիկների համար։ My Collision Center, մենք գնահատում ենք ձեր ժամանակը։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, մարտականակում հաղորդաշարը իր եթերն է հեռարձակում Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ այսօր մենք սիրով ուզում ենք ձեզ ներկայացնել հետաքրքիր հաղորդաշար, որտեղ մեր եթերում երկու հետաքրքիր անձնավորություններ են. Էդգար Սողոմոնյանը, ով պատրաստվում է աշխարհի չեմպիոնական գոտու պաշտպանության եւ նոր գոտու վարկածի մենամարտի եւ նրա մենեջեր Հովանես Ղուկասյանը։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Նախ տեղեկացնենք, թե ինչ արեց, ես տեղեկացրել էի, թե ինչ արեց Ջոն Հարիսը, ինչպիսի արտահայտություն արեց, այս պահին մենք դիտենք եթերը։ Edgar! I heard you need your ass kicked this October. Come the 19th, everyone is going to see you're nothing. The knockout king is coming. He's coming to take heads. He's going to show everyone why I'm the best. Come on, Edgar. What do you got? What's the best you can do? I'll tap you out, whack you out, and knock you out. We're going for this all night. Come on, let's bring it, Edgar. Հետաքրքիր հաղորդաշար են սպասելու մեզ, ամեն ինչ խնդրեմ, որպեսզի մանրամասը թարգմանես, ինչ էր ասում Ջոն Հարիսը։ Երկար ժամանակ Ջոն Հարիսը ցանկանում էր մենամարտ կորզել Էդգարից, շատերն են ցանկանում Էդգարի հետ մենամարտել, ասեմ, որ ինչու է պայմանավորված, ինչու հենց Էդգարից, քանի որ Էդգարը հանդիսանում է title holder-ը, գոտին, հա, վերջի մենամարտերում Էդգարն է հաղթել գերծաներկաշային կարգում, այդ պատճառով էլ Էդգարի հետ պետք է մենամարտի ցանկացած գերծաներկաշային կարգ։ Ես հասկացա, ավելի շատ Էդգարը շատ դիտարժան մարտ է անցկացնում եւ բոլորը ցանկանում են նրա այդ մենամարտել։ Շատերը։ Այո, եւ շառնակենք, ինչ էր ասում Ջոն Հարիսը։ Եվ ասեմ, որ շատերի մեծ ցանկությունն էր Էդգարի հետ մենամարտել, բայց ստացվեց Ջոն Հարիսի մոտ։ Երկար ժամանակ մենք աշխատանքներ էինք տանում, մենք համաձայնվեցինք մենամարտել Ջոն Հարիսի հետ եւ ասեմ, որ հենց մեկ ամիսա արդեն մենք գիտենք, որ Ջոն Հարիսի հետ պետք է մենամարտենք երկու կողմերը համաձայնեն, ուղղակի official մենք պայմանավորվածություն չունեինք, հիմա արդեն ունենք եւ որի արդյունքում կարող ենք հրապարակային ներկայացնելու պայմանավորվածություն, պայմանագրեր, որ հոկտեմբերի 19-ին պետք է Էդգարը մենամարտի Ջոն Հարիսի հետ։ Վերջապես տեղի կունենա Սողոմոնյանն ընդդեմ Հարիս մենամարտը։ Վերջ, ինչպես ասում են, Սողոմոնյան ընդդեմ Հարիս տեղի ունենալու հոկտեմբերի 19-ին Նյու Յորքում, որտեղ կամեր հայրենակիցների համար, ովքեր ապրում են Նյու Յորքում, Քուինսում, Քուինսում Extreme Cage Fighting Title մրցաշարում գլխավոր մենամարտում դահլիճում քանի տեղ կա մոտավորապես, եթե տեղեկացված եք, մի քանի հազար, 5000-6000, շատ ավելի։ Պարզում եմ մեր Նյորքի, Նյորքում բնակող մեր հայրենակիցները կարող են տեղավորվել եւ գալ եւ օգեւորել։ Անցած անգամ քեզ ողջունեցին, որ այո, այո, լավ անցավ, շատ լավ։ Այո, մեր հայրերը բոլորի շնորհակալ եմ, մի մարդ ուպես կողքսեին, հայ ջան, նրանցի շնորհակալ եմ։ Ես էլ պետք է նենց անեմ, որ մեր բոլոր հայերի հույսը իրականացնեմ։ Այո, ես մտածել եմ, որ իր այդ ռինգում խաղայի, բայց ոչ, ես իրան պետք է նոկաուտի ենթարկեմ։ Ես ուղղակի բան չեմ ասում այդ մարզիկին, որոշել եմ ոչինչ չասել։ Այո, Ամերիկա բնակ մեր հայրենակիցները, որտեղ ովքեր որ ապրում են Միացյալ Նահանգներում, նրանք ավելի լավ հասկացան, թե Հարիսը ինչ էր ասում խոսում։ Ուղղակի մենեջերը չուզեցա բառարար թարգմանի, երևի սկսել է վիրավորել։ Ես մտածում եմ, որ համապատասխան պատասխան պետք է տալ հենց այնտեղ։ Չգիտեմ, նոկաուտ կլինի, թե ոտքը կկոտրես, թե ձեռքը կկոտրես, համապատասխան պետք է լինի պատասխան դրան։
Դու պատրաստ ես, չէ՞։ Ես պատրաստ եմ տալու։ Ոչ մի վնասվածք։ Վնասված չունենք, բարձրությունը ո՞նց է։ Բարձր։ Հիմա քեզ դիտում եմ միլիոնավոր հերոստատիտող նայ այնտեղ եւ ողջունի բոլորին։ Իմ հայ ժողովուրդ, ձեզ ցավը տանեմ ես։ Ես գիտեմ, որ բոլորդ էլ ինձի բալետ եք անում, ես վստահ եմ, որ հոկտեմբերի 19-ին էլ իմ մենամարտը գդիտեք ու ինձի ուշ կտակ, որ ես էլ հաղթանակա զգամ եւ ձեր աղոթները հասնի ինձի, ցավները տանեմ։ Մենք ձեր ցավը տանեմ, այսպես եւ մի գլխավոր հարց Հովանես, այ օրինակ մեր հայրենակիցներին հիշելով ես նաեւ մշտապես միշտ հիշում եմ մեր հովանավորներին։ Ես կցանկանամ, եթե այս մենամարտի հետ կապված կան աջակիցներ եւ հովանավորներ, դուք կարող եք ձեր խոսքը հղել հովանավորներին եւ ինչպես նրանք կարող են ձեզ դիմել, ինչ ճանապարհով կարող են ձեզ գտնել եւ դիմել։ Ասեն, որ մեզ բազմաթիվ մարդիկ դիմում են, թե մենք նույնպես ցանկանում ենք այստեղից ձեզ հետ մեկնել եւ ձեր կողքին դիմել շարին, այո։ Կարող եք, սիրելի բարեկամներ, այդ հարցով պետք է կապ հաստատեք ինձ հետ։ Դրանից բացի ամենագլխավոր բաներից մեկը, որ կուզեմ ներկայացնեմ, եթե ցանկացողներ կան, ովքեր ուզում են իրենց ընկերությունները, բիզնեսները Էդգարի միջոցով գովազդ անել, ասեմ, որ Էդգարին ցանկացած մրցաշարին 50-ից ավել միլիոն դիտումներ է ունենում, 50 միլիոնից ավել Էդգարի 50 միլիոնը դիտումներ է ունենում, ահա։ Ենպես որ վստահ եմ շատերը տեսնելու են եւ արձագանքը մեծ է լինելու։ Ես համար հետաքրքիր է, որ մի քանի ռոպեի ընթացքում ես նկատեցի, իրական աշխերով եմ ասում, մի քանի ռոպեի ընթացքում Instagram-ում ես նկատեցի մոտավորապես 6000 դիտում, որը որ ծայրեցա ավելանում էր։ Այսօր ինչքան է դարձել։ 21000։ 21000։ Ենպես որ եթե ցանկանում եք հովանավորել Էդգարի մրցաշարի Facebook-ում, Instagram-ում Էդգար Սոմոնյան եւ Հովանես Ղուկասյան։ Այո, գրեք մեզ եւ մենք այդ հնարավորությունը ձեզ կտանք եւ կներկայացնենք բոլոր պայմանները։ Շատ լավ, երբ եք փորձում մեկնել Նյու Յորք։ Մրցաշարից 1-2 օր առաջ մենք կլինենք Նյու Յորքում, կշարունակարարողությունը պետք է տեղի ունենա, գերծաներ քաշեն կարգում այդ խնդիրը չունենք, քաշկորցնելու խնդիր չունենք։ Մրցաշարին շատ լավ պատրաստ ենք, դեռևս 1 ամիս մեր արջերում ունենք, լավ պարապմունքներ պետք է անցկացնենք, արդեն մարզումների կես շանապարհը անցել ենք, վերջնական մարզումները պետք է անցկացնենք եւ մենք պատրաստ ենք եւ վստահ ենք հաղթանակը մերն է լինելու։ Շատ լավ տրամադրված են մենամարտի մեր տղաները, ասեմ որ սննդակարգը տեղին է, հանգստի ինտերվալը տեղին է, մարզումները տեղին են, չկան ոչ մի վնասվածք եւ մենք պատրաստ ենք։ Այո, Էդգար։ Այո, ես պատրաստ եմ։ Իսկ ասենք Էդգարին, հարգելի հայրենակիցներ։ Հիմա կեթը պետք է լավ, այսա նայելու է դի ապրել։ Չեմ քեզ մի բան ասեմ։ Ասեմ Ջոն, այ մեզ, լսի այ։ Բասելու եմ ապը։ Լսի, եթե մեմ ես տուն իմ մարուժը, արա արդեն դոշակի եմ։ Եկե բքի սակայ։ Ուզում ասեմ իմ սիրելի ժողովրդին, որ ես հպարտությամբ կրել եմ իմ բոլոր մենամարտները, ես ձեզ դրա համար շատ ուրախ եմ եւ ուզում եմ հպարտությամբ իմ վերջին մենամարտն լինելու, ես ուզում եմ գրած չեմպիոն որպես իմ գոտին պաշտպանեմ։ Հաղթանակած պետքա դուրս գա։ Դուրս գամ, այո, այո։ Ուղղակի նայեցինք եթերներով, որ Ջոնը շատ գտենց ապայելա ձև, որ շատ ակտիվ բան չնած, շատ ինքը Հայ Ջոն երևում է, ինքը ոսոր ուզում է ինքնա կայանա։ Այն պատկերացնում ես Նյու Յորքում, երբ որ face to face-ի ժամանակ հանդիպեք, ինչա կատարվելու, եթե այդպես ակտիվ սպասում ես քեզ։ Բայց մի հատ խնդրանք Ջոնին, էլի Ջոն, բերանդ ուրիշ բաներով շախ չտաս, թե ապը օքեյ ինքը։ Էդի մեկ, երկրորդը Ջոն ջան, սպասի, հոկտեմբերի 19-ին ամեն ինչի պատասխանը դու կտենես։ Ես ոչ մի մարզիկի չեմ ուզում վատ բան ասեմ, այ ջան, որովհետև ախպեր մարզիկ են, մենք էլ մարզիկ ենք, ուղղակի դե չափեր կա, որտեղ ոչ մեկ չանցնի չափերը։ Կան սահմաններ, որ չպետք է։ Այո, մենք էլ դա թույլ չենք տալու, երբ որ դա եղավ, ավելի երկու երկու մարդ։ Շառնակինք մեր հաղորդաշարը եւ ասեմ, որ Էդգար Սողոմոնյանը մի փոքր չէ, ավելին ապելիս դուրս եկավ եւ ինչ է սпасում Ջոն Հարիսին։ Ես Ջոն Հարիսի տեղը լինեմ, չեմ մենամարտի, Էդգար։ Չպետք է մենամարտի։ Բայց Հայկ ջան, գիտես ինչ կա, կա որ սպորտսմենը պետք է կորեկտ լինի, հասկացանք, ուզում ես, բայց դու մարզիչ չունի, երի մարզիչներ չի։ Դե ես երևի էլի։ Մի փոքր երևի անդաստիարակ է, պետքա դաստի։ Դե իս
Ես ցանկանում եմ որպեսզի դու դրա համապատասխան պատասխանը տաս ռինգում։ Պատասխանը կտանք ռինգում։ Հետաքրքիր է լինելու դիտել այդ մենամարտը։ Ես այս պայծ սկսած հիմա շատ եմ ասում երբ է լինելու, ասեմ հոկտեմբերի 19-ին, իսկ լինելու է ուղիղ եթե։ Ասեմ որ նաև լինելու է pay-per-view համակարգով ցուցադրելու են մենամարտը, ինչպես որ շատերը տարբեր երկրներից կարող են live մենամարտը դիտել։ Շատ լավ, այսինքն 30 գրեթե $40 արժույթ։ Ընդամենը 30-40 դոլար։ Կարող են live հեռարձակումը դիտել։ Ես ձեզ խոստանում եմ, որ դուք կարող եք Էդգար Սողոմոնյանի Instagram-յան էջում տեսնել այդ ամենը, երևի շուտ այդ ժամանակ կտեղադրի, չէ՞։ Ամենակարևոր բաներից մեկը ասեմ, որ այս մրցաշարը արդեն ունի 2 հովանավոր։ My Collision Center եւ Edson գերությունները հանդիսանում են այս մրցաշարի հովանավորները, Edson գերությունը իր մարզաշապիկներով տարատեսակ կանանց տղամարդկանց երեխաների համար սպորտային գույքեր եւ My Collision Center-ը նույնպես։ Ես գիտեմ, որ My Collision Center-ը բոլոր սպորտասեր բարեկամներին եւ նաեւ այն մարդկանց, ովքեր սպորտով են զբաղվում, ունի նաեւ զեղչային մեծ համակարգ։ Այո, այնպես որ ցանկացողները, ովքեր եթե ձեր մեքենան վթարվում է, աստվածաշնի դուք լինեք մեղավոր, ամեն դեպքում զանգահարում եք My Collision Center։ Եթե ունեցել եք ավտովթար, ապա ձեր մեքենայի վերանորոգումը վստահեք My Collision Center-ին։ Եթե ունեցել եք ավտովթար, ապա դիմեք My Collision Center ընկերություն զանգահարելով հետևյալ հեռախոսահամարին։ Ընկերության մասնագետները շտապ կմոտենան ձեզ և հաշված օրերի ընթացքում կվերանորոգեն ձեր մեքենան։ My Collision Center-ը ունի հատուկ առաջարկներ Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզիկների համար։ My Collision Center, մենք գնահատում ենք ձեր ժամանակը։ Այսօր ընկերությունը այո, մարզաշապիկների արտադրությամբ եւ ներմուծում Եվրոպա, Մոսկվա, Հայաստան։ Որտեղ է կարվում։ Հիմա կարվում է Թայլանդում։ Թայլանդում կարվում է, բերում է Միացյալ Նահանգներ։ Բերվում է Միացյալ Նահանգներ եւ Թայլանդից գնում է դեպի Եվրոպա եւ Հայաստան։ Շատ լավ։ Ունենք բարեկամներ ինչ որ մի բան ավելացնել մեր հերթականներին։ Այսքան հարգելի հեռուստատողներ, Միացյալ Նահանգներում մենք շնորհակալ ենք ձեր դատի ներկայացնել հետաքրքիր հաղորդաշարը, մարտական ակումբ հաղորդաշարը այսօր եթեր է հեռարձակվելու հենց Միացյալ Նահանգներից։ Եղեք առողջ եւ միշտ բարի։ Տեսություն, միշտ նոր հանդիպում։